Կենտրոնական հրապարակի շատրվանները կառուցվել են 1961 թվականին։ Ջրային շիտեր արձակող երկաթյա կոնստրուկցիաներն ու տարբեր դրամաչափի խողովակները տեղադրված են շուրջ 500 քառակուսի մետր տարածք զբաղեցնող ջրավազանում, որի խորությունը մոտ 1.5 մետր է։ Ներկա տեխնիկական վիճակով շահագործումը հիմա արդեն արդյունավետ չի համարվում։ Հիմնական սնուցող խողովակների հետ կան խնդիրներ, որովհետև դրանք երբևէ չեն փոխվել, ինչքան որ ես եմ տեղյակ, մենտալական խողովակներ են, ժանգոտվել են, որոշ տեղերից ջրի կորուստ կա։ Ջրի կորուստները նվազեցնելու համար անհրաժեշտ է հատակի բետոնապատում ու ամրացում։ Ոչ միայն ամբողջական վերանորոգման, նաև խողովակների կառուցվածքի ու արդիականացման համար այս տարի սուբվենցիոն ծրագրի օգնությանն է քաղաքապետարանը դիմել։ Ներկայացված 5 ծրագրերից մեկը կենտրոնական հրապարակի շատրվանների մասով է։ Անհրաժեշտ գումարի հաշվարկներն արել են, ընդհանուր ֆինանսավորման 60% բաժինը տեղական բյուջեինն է։ Նախնական սուբվենցիոն հայտով ուրեմն 113 միլիոն կազմում է շատրվանների արդիականացման գումարը, եւս մոտ 25 թե 30 միլիոն դրամ նախատեսել են, որպեսզի հետոնային հիմքում որոշակի աշխատանքներ կատարվեն։ Սուբվենցիոն ծրագրի հաստատման վերջնաժամկետը ապրիլի 27-ն է։ Մինչ այդ քաղաքապետարանի առաջարկով չինական ընկերություններից մեկն արդեն շատրվանների նախնական եռաչափ մոդելն է կազմել։ Ունենալու է լուսաձայնային ինքնաշարքեր ժամանակակից համակարգեր, լեզ լուսավորությամբ, երաժշտության հետ սինխրոն պետք է աշխատի, այսինքն երաժշտության նոտաների այսպես բանի հետ ինքը պետք է ջրային շիտը փոխվի, բարձրությունը, ջրի շիտի պտույտի հնարավորություն ունենա շատրվանները։ Սուբվենցիոն նախագիծը դրվել է նաև հանրային քննարկման, որի ընթացքում պարզ դարձավ, որ շատրվանների վիճակի մասնագիտական ուսումնասիրություն չի կատարվել, գնահատումը եղել է զուտ ակնադիտական։ Չկա այդպիսի մասնագետի կողմից որևիցե համապատասխան երձագացություն, և դրա համար ես գտնում եմ, որ այդքան էլ նպատակահարմար չէ 134 միլիոն դրամ ներդնել Գյումրու կենտրոնական հրապարակում գտնվող հանտանների մեջ, որովհետև վերջին վերանորոգումը եղել է 2013 թվականին։ Այո, սուբվենցիոն ծրագրով նախատեսված է ավելի քան 130 միլիոն դրամ ուղել կենտրոնական հրապարակի շատրվանների վերագործարկմանը, վերակառուցմանը։ Ես գտնում եմ, որ սա չափազանց մեծ գումար է և կարելի է ճիշտ գնահատել կարիքները։ Ավականու անդամների մի մասն առաջարկում է նախատեսվող 134 միլիոն դրամ ուղղել քաղաքի տարբեր թաղամասերում գտնվող տասնյակ տարիներ չշահագործվող շատրվանների նորոգմանը։ Հայտնի լճեր կոչվող շատրվաններն են քաղաքի ամենաբանուկ հատվածում։ Շատրվանների ժանգոտված ու կոռոզիայի ենթարկված խողովակները վաղուց ծառայում են այլ նպատակի։ Թաղամասի սեփական տների ու տնակների համար դրանք դարձել են հոսանկալարեր անցկացնելու հենասյուներ։ Տարիներ առաջ դրանցից մի քանիսը տրվել են անհատներին բարեկարգելու և վերագործարկելու համար։ Վարձակալական ու այլ հիմունքներով տնօրինման գործառույթների հանդեպ հսկողություն այդպես էլ չի իրականացվել։ Խնդիր չէ, եթե չեն արել, կարող են ավականունից ներկայացնել, նույն ձևի ինչպես որ վարձակալության հանձն է, ավականանիստով մենք վերցնենք հետ, այլ հարցնենք համայնապատկան։ Այն շատրվանները, որոնք որ կան ու չեն գործում, պետք է մի հատ պատանելության հարցերը հստակեցվի, դա որոշակի ժամանակ կատարող աշխատանք է, այսինքն կան տարածքներ, որոնք կարծես թե երկարաժամկետ վարձակալության են հանձնված և անմխիթար վիճակում են, այնտեղ մենք պետք է փորձենք այդ տարածքները վերադարձնել համայնքի հաշվեկշիռ, որպեսզի դրանից հետո նոր կարողանանք այնտեղ որոշակի աշխատանքներ իրականացնել։ Սա իսկապես խնդիր է, որի վերաբերյալ եղել են մշտապես բարձրաձայնվել, քաղաքի շատ այլ հատվածներ են այդպես դրամադրվել այս կամ անձանց, այս կամ այն կառույցներին բարեկարգման ակնկալիքով, իմ կարծիքով պիտի վերանայել։ Իսկ ամենափրկիչ եկեղեցու պուրակում գտնվող շատրվանները նախատեսվում է արդիականացնել մեկ այլ վարկային ծրագրով։ Ունեն նախագիծ ու նախահաշիվ կազմած, ըստ մոտավոր հաշվարկների գնահատվել է 200 միլիոն դրամից ավելին։ Երկու մոդել մեզ առաջարկել էին, սակայն դա մենք չենք նախատեսում իրականացնել սուբվենցիոն ծրագրերով, քանի որ համաշխարհային բանկի միջոցներով այդ տարածքի հետ կապված, ոչ միայն այդ տարածքի հետ կապված, այլ Ջիվանում հրապարակի, Պարտանանց հրապարակի և դրանից միջև Ֆտերյան փողոց ընկած պարպակված հատվածում թվով 7 փողոցների հիմնանորոգման ծրագիր կա, և այդ ծրագրում ներառված է նաև ամենափրկիչ եկեղեցու հետամասում գտնվող
չատրվանները իրենք իսկ ուրախով։ Նախագծերը արժանացել են համաշխարհային բանկի ուշադրությանը, որի ֆինանսավորման աղբյուրներով էլ նախատեսում է վերականգնել եկեղեցու հարակի սպուրակի շատրվանները։ Բանկի ներկայացուցիչները եղել են Գյումրիում մասնագիտական ուսումնասիրություններ կատարել։ Այս և մյուս կենտրոնական շատրվանների նորոգումների դեպքում պատասխանատուները համոզված են, որ այս տարի աշխատանքները կմեկնարկեն։ Ալեքսան Սարգսյան, Վահագն Վարակյան, Հորիզոնտ։